Ես ուզում էի, որ դուք ներկայացնեիք, արդյոք դիմադրություն առհասարակ եղել է, դիմադրության հանդիպել եք, թե ոչ, և երբ սպասենք, օրինակ, Խաչատուրով, Բաղմանյան և վերջապես Սերսարքսյան, որոնք դուք հայտարարում էիք, որ լինելու են հարցաքննություններ, և դա կարծեմ ամենավերջի փուլն է, փուլի համար է նախատեսված։ Շատ լավ, ուրեմն ասեմ, որ դիմադրություններ, որպես այդպիսին հանձնաժողով չի հանդիպել, գուցե չհասկացված պահեր եղել են, բայց հանձնաժողովը իր կազմով կարողացել է հաղթահարել այդ չհասկացված պահերը, և այսօր մենք ունենք լիարժեք առաջ գնալու ավելի մեծ հնարավորություն, քան սկզբնական փուլում եղել։ Ինչ վերաբերվում է, թե ովքեր պետք է լինեն այս վերջին փուլում հրավիրյալները, դրանք հաստատված է մեր հանձնաժողովի կողմից, և ձեր մատնանշած մարդկանց առումով, այո, հանձնաժողովը պարտավոր է լսել նրանց, ընդհուպ մինչև այդ ժամանակ Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցրած Սերժ Սարգսյանը, որովհետև վերջին հաշվում ինքը իրականացրել է գլխավոր հրամանատարի գործառույթ, և հարցեր կան, որոնք այս ամիսների ընթացքում հավաքագրվել են, ուսումնասիրվում են, և վերջնական պատասխանները պետք է ստանանք նաև պարոն Սերժ Սարգսյանից։ Իսկ դրանից առաջ, բնականաբար, բոլոր այն պաշտոնյաներից, որոնք իրենց պաշտոնավարման ընթացքում ունեցել են կառավարման առումով առնչություններ, և եթե առաջացել են հարցականներ, դրանք բոլորը պետք է գտնեն։ Քաղաքական շարքում բացառվել է մինչև հիմա, և հանձնաժողովը, որտեղ ներկայացված են նաև ընդդիմության ներկայացուցիչները, մենք պահպանել ենք մեր կեցվածքը այս 6 ամսվա ընթացքում, և որևէ մեկը չի կարող գտնել, բացի լրագրողական համույթից, շարքումներ որևէ մի պատգամավորի կողմից, և մենք շատ կարևորում ենք, հասկանում ենք հարցի արժեքը և դրա ապագա որակի անհրաժեշտությունը մեր երկրի համար և բանակի համար առավել ևս։ Արձագանք, պարոն Բաբաջանյան։ Բայց հարցը միայն Հայաստանին չի առնչվում, այլ Արցախին ևս, և Արցախից եղան այդպիսի հայտարարություններ, նաև այսպես շահարկումներ, Վիտալի Բալասանյանը օրինակ հայտարարությամբ հանդես եկավ, այլ զինվորականներ ևս, դրանք որոշակիորեն ձեր կողմից պատասխանի արժանացան, բայց դուք նաև հակված էիք հրավիրել նրանց և որոշակի նաև պարզություն նրանցից ստանալ, որոշակի այսպես պատասխաններ, քայլեր ձեռնարկվել են այդ ուղղությամբ, պատրաստակամություն կա արդյոք Արցախի համապատասխան այսպես ներկայացուցիչների կողմից համագործակցության ձեր հանձնաժողովի, այս քննիչ հանձնաժողովի հետ, թե ոչ։ Մենք ունենք լիարժեք ընկալում Արցախի կողմից, Արցախի պաշտոնյաների կողմից, քիչ վերաբերում է Վիտալի Բալասանյանի հայտարարություններին, դրանք հիմնականում եղել են քաղաքական բնույթի, որովհետև Արցախի հերոսը ինքը որևէ գործառույթ չունեցել ապրիլյան գործընթացների, հա, կառավարման առումով, չնայած եղել են հայտարարություններ, որ ինքը ինչ-որ մասնակցություն կարողացել է ունենալ որոշակի ուղղվածության մեջ, դա մենք ուսումնասիրել ենք և որևէ ապացույց չեն գտել իր կառավարման մեջ ներգրաված լինելու առումով, և դրա համար անհրաժեշտություն չենք տեսնում մեր ցանկի մեջ ընդգրկելու ձեր մատնանշած նախկին պաշտոնյային։